Մարդու իրավունքների պաշտպանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը Հայաստանում ընդունվել է 2013 թվականի հոկտեմբերին, սակայն մարդու իրավունքների պաշտպանը փաստացի սկսել է գործել, ինստիտուտը փաստացի սկսել է գործել 2004 թվականից։ Հետագայում սահմանադրական փոփոխություններով ամրագրվել են պաշտպանին դիմելու յուրաքանչյուր քաղաքացու բացառիկ իրավունքը, սահմանվել է, որ մարդու իրավունքների պաշտպանի օրենքը սահմանադրական օրենք է։ Իսկ սկզբանե ստեղծված լինելով որպես որևէ մարմնից ու ազդեցությունից անկախ հաստատություն, այս տարիների ընթացքում օմբուդսմեն ինստիտուտը հասցրել է երկար ճանապարհ անցնել և կայանալ։ Այնուամենայնիվ, ցավալիորեն, ինչպես բազմաթիվ այլ ինստիտուտներ ու մեխանիզմներ Հայաստանում վերջին երկու տասնամյակից ավել ընկած ժամանակահատվածում, այնպես էլ Մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը, նրա գրասենյակը, իր կայացման ճանապարհին հաճախ հանդիպել է քաղաքական մեծ խոչընդոտների, որոնք թույլ չեն տվել ամբողջապես իրականացնել սահմանադրությամբ և օրենքով նախատեսված լիազորությունները։ Եվ սա տեղի ունեցել իրական ժողովրդավարական հասարակություն կայացնելու քաղաքական կամքի բացակայության պատճառով։ 2018 թվականից ի վեր, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոտքի կանգնեցին պաշտպանելու իրենց իրավունքներն ու ազատությունները, Հայաստանի Հանրապետությունում ստեղծված են լավագույն պայմանները օմբուդսմեն ինստիտուտի աշխատանքների համար։ Եվ սա ամենևին ոչ նրա համար, որ այդպես ընդունված է առաջադեմ երկրներում, և մենք ցանկանում ենք մեր նկարագրի այդ տողի դիմաց դրական նշան դնել, այլ վստահաբար, որովհետև մարդու իրավունքները, նրանց պաշտպանությունը, մարդու ազատությունները, բոլոր այլ ժողովրդավարական արժեքներն ու սկզբունքները մեր արժեքային համակարգի հիմնակարերն են։ Եվ ահա այս ինստիտուտը կարևորագույն դեր կարող է ստանձնել մարդկանց տարիների վեր ոտնահարված իրավունքների պաշտպանության և վերականգնման գործում, քանի որ օմբուդսմենն իրապես համարվում է խորհրդարանական իրավապաշտպան, որպես Հայաստանի օրենսդիր մարմնի ղեկավար ուզում եմ այսօր վերահաստատել, որ այս ինստիտուտի առջև չկան և չեն կարող լինել որևէ քաղաքական խոչընդոտներ գործառույթների լավագույն իրականացման համար։ Եվ մենք հանդիսանում և հանդիսանելու ենք այս ինստիտուտի գործունեության երաշխավորը։ Ուրախությամբ պետք է փաստեմ, որ հենց Թավշյա հեղափոխությունից հետո մեծապես աճել է մեր քաղաքացիների վստահությունը մարդու իրավունքների պաշտպանի և նրա գրասենյակի նկատմամբ, ինչի մասին խոսում է այստեղ ուղղվող դիմումների էական աճը։ Անցյալ տարի դեկտեմբերին տեղի ունեցած խորհրդարանական ընտրություններից հետո, ընտրություններ, որոնք ամենաբծախնդիր դիտորդական առաքելությունների կողմից գնահատվեցին իբրև իրապես ազատ մրցակցային և ժողովրդավարական միջազգային ստանդարտներին համապատասխան, նոր ազգային ժողովը սերտորեն համագործակցում է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ։ Մասնավորապես ուզում եմ կարևորել օրենսդրական ակտերի նախագծերի տեսքով առաջարկները, որ մենք բարբերաբար ստանում ենք մարդու իրավունքների պաշտպանից։ Ինչպես նաև այն, որ մինչև ընդունվելը օրենքների նախագծերը համապատասխան փորձակնություն են անցնում պաշտպանի աշխատակազմում։ Օրինակ, այս տարի առաջին անգամ խորհրդարանն ընդունեց քրեակատարողական օրենսդրության բարեփոխման մեծ փաթեթ, որ նստեյության անմիջականորեն մշակվել էր մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում և հիմնված էր նրա գործունեության արդյունքների վրա։ Այս օրենսդրական փաթեթը հետագայում մանրամասն քննարկման արժանացավ ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում և ընդունվեց ձայների միաձայն բաշխմամբ։ Այս փաթեթի հիման վրա արդեն իսկ պրակտիկայում տեսանելի են դրական տեղաշարժերը, որոնք ներդրվել են ազատությունից զրկված անձի վարքագծի ռիսկային գնահատման մեխանիզմի հիմքերը, նրա նկատմամբ անհատական մոտեցման կարևորությունը, քրեակատարողական հիմնարկում բժշկական օգնության ամրապատման հիմքերը և այլն։ Իբրև վերահսկողական լուրջ գործառույթներ ունեցող խորհրդարան, մենք այս դահլիճում և ազգային ժողովի մյուս սրահներում հաճախ լսումներ ենք կազմակերպում տարբեր օրենսդրական նախաձեռնությունների կամ հասարակությանը հուզող հիմնական խնդիրների մասին։ Եվ մարդու իրավունքների պաշտպանը որպես կանոն մասնակցում է այդ լսումներին։ Որպես օրինակ կարող եմ հիշել պարոն Թաթյանի զեկույցը իմ նախաձեռնությամբ վերջերս հրավիրված լսումներին, որոնք նվիրված էին պետության և հասարակության կարիքների համար բազմաթիվ քաղաքացիների սեփական իրավունքից զրկելու զանգվածային դեպքերին։ Որպես խորհրդարանի ղեկավար,
Ես կարևորում եմ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի կողմից հանրությանը հետաքրքրող տարբեր հիմնախնդիրներով իրազեկման արշավների կազմակերպումը։ Դա զգալիորեն օգնում է օրենքների առավել լիարժեք կիրառության ապահովմանը։ Հատկապես կարևոր եմ համարում նրանք, որոնք ուղղված են կանանց իրավունքների պաշտպանությանը, ներառական կրթության ներդրմանը, երեխաների իրավունքներին և այլն։ Վստահ եմ, որ հանրությունը պետք է լիարժեք տեղեկություններ ունենա իր իրավունքների և դրանց պաշտպանության հնարավորությունների մասին, ցավոք մեր հասարակությունում կա էապես իրապես դրանց կարիքը։ Պատշաճ իրազեկումներն են, որ հնարավորություն են տալիս կոտրել կարծրատիպեր, բացառել սխալ ընկալումներ։ Վստահ եմ, որ մեր ինստիտուտների համագործակցությունը դեռևս նորանոր պտուղներ է տալու։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի սիրելի աշխատակիցներ, մարդու իրավունքների պաշտպանությանը նվիրված սիրելի գործընկերներ, թույլ տվեք շնորհավորել ձեզ 15-ամյակի կապակցությամբ և համագործակցության ձեռք մեկնել համատեղ ուժերով կայացնելու իրավահավասար և պաշտպանված իրավունքներով լի մեր երազանքների Հայաստանի կերպման գործում։ Մեր աշխատանքի լավագույն արդյունքը կլինի ձեր գրասենյակի դատարկ փոստարկղը, ին նշանավորումն Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության կայացման, իրավունքի գերիշխանության հաստատման և մարդու իրավունքների պաշտպանության։ Շնորհակալություն։